Դոլարով պարտատոմսեր են 8.75% եկամտաբերությամբ, 100 դոլար անվանական արժեքով։ Ինչու է սա լավ ներդրում համեմատած այլ ընտրանքների հետ։ Հիմիկվա դրությամբ Հայաստանում ցուցաբերված գործիքներից, պարտատոմսերից ամենաբարձր դոլարով եկամտաբերությունն է բերում։ Ամեն մարդը դա իր համար պետք է որոշի, կախված իր ազատ միջոցներից, ինչ իր հորիզոնից, երկարաժամկետության։ Բայց եթե խոսանք, ես կարծում եմ շուտով տոկոսադրույքները իջնելու են ու այսպիսի առաջարկներ չի լինելու բավական երկար։ Մենք հիմա այս 25 թիվը ու 26-ի մի կտոր այն թիվն է, երբ որ մենք ստանում ենք թե դոլարով, թե դրամով բավականին հետաքրքիր պարտատոմսերի առաջարկներ, որը որ շուկա դուրս գալուց հետո, բորսա դուրս գալուց հետո, կարծում եմ արդեն մի քիչ իջնելու են, նշանակում է պարտատոմսի գինը աճելու է, այդ իմ կանխատեսումն է։ Դրա համար գնելով հիմա 8.75%-ով լավ աճող կայուն ընկերության պարտատոմս, ցանկացած մարդ, նույնիսկ ես, օրինակ ես առել եմ, ֆիքսում է իր համար լավ եկամտաբերություն ու հնարավորություն գումար աշխատել նաև այդ գործիքի արժևորման համար։